Տարկետման իրավունքի վերացման դեմ պայքարի շրջանակներում արդեն 6-րդ օրն է, ինչ ուսանողները դասադուլ են անում։ Այսօրվանից արդեն նաև անժամկետ հացադուլ։ Հացադուլանող ուսանողները 5-ն են վերևում լսարանում։ Այստեղ կանգնած մարդիկ հավաքվել են իրենց սատարելու համար, որտեղ տղաները այդ քայլին դիմել են պատճառով, որովհետև ուսանողների շրջանում անտարբերություն կար, այդ անտարբերությունը ջարդելու համար նման ռադիկալ քայլ են դիմել։ Ուսանողները նշում են, որ ամեն կերպ սատարեն լինելու նախաձեռնող խմբին, ու եթե նրանք հացադուլ են սկսել, ապա դասադուլի բոլոր մասնակիցներով կմիանան նրանց։ Տարկետում հանելը իմ անձնական կարծիքով շատ սխալ է։ Ես անձամբ այն մարդկանց չեմ, ով մտածում է, որ ցանկացած տղա պետքա ծառայի, անկախ են բանից ինքը ավարտել է մագիստրատուրան թե ասպիրանտուրան, ինքը պիտի ծառայի, որովհետև փաստը այն է, որ նույնիսկ անցյալ տարվա 15 ասպիրանտներից 10-ը այսօր Հայաստանում չի։ Կոնկրետ կարծիքով սխալ է այդ որոշում ընդունելը, այսինքն պետքա որ տարկետում լինի, կարևոր եթե տարկետում չլինի, մենք ուղղակի վաղը չենք ունենա գիտություն։ Ձեր կարծիքով այս ցույցերը արդյունք կտան։ Անպայման ուսանողի խոսքը պետքա լսելի լինի։ Ակցիայի մասնակիցները որոշել են Երևանի պետական համալսարանի բակում մնալ նաև գիշերը, իսկ հացադուլը շարունակել այնքան ժամանակ, մինչև իրենց ձայնն ընդունելի կլինի։